Ucrainan haitararum e. Rusastane paterasmi երկրորդ փուլը սկսել է. Slim KTM-ը գրում է. Ucrainai dem Rusastani paterasmi այդ երկրորդ փուլը, որի մասին այսքան ժամանակ բարձրաձայնվում էր, պաշտոնապես սկսվել է. Այս մասին հայտնել է Ուկրաինայի նախագահի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը. Մենք չենք սպասի, որ նրանք շարժվեն, մենք արդեն սկսել ենք շարժվել, ասել է նա ուկրաինացի զինվորների մարտավարությունն անվանելով ակտիվ պաշտպանություն. Արեստովիչի խոսքով արևմտյան փորձագետները սկսել են ասել, որ Ուկրաինայի զինվաճուժերը կարողացել են օգնություն ցուցաբերել Մարիուպոլի պաշտպաններին գիշերային շատ ռիսկային հարձակումների արդյունքում։ Այժմ մարտերը շարունակվում են Ազովստալից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Շատերը կարծում են, որ մենք ձերքերներս ծալած կնստենք, կդիմանանք հարվածներին մեր գլխին, հետո մի կերպ կպայքարենք։ Այլևս նման պատերազմ չկա, այսքանը, ասել է Արեստովիչը։ Նա նաև նշել է, որ ուկրաինացի զինվորականները որոշակի հաջողություններ ունեն Խերսոնի ուղղությամբ։